Սա անհասկանալի մի հատ քարոզչական ուղղություն է, որը անում է Արգիշտի, ինչ էր դրա անունը, չէ՞։ Արմենիկա Կիվիրյանը, որի աղբերը այդ Եթիմը, ընկած մանա գալի Արգիշտի աղբերն է Եթիմը։ Հա, հասկացա, Արգիշտի Կիվիրյանի քույրը, որը ի սկզբանե եղել է դրա սեփականատերը, ոնց հասկացա Newsem-ի կամ ով է։ Ինչ-որ մասի մի խոսքով, հա, չենք ուզում խորանալ։ Ու, տեսեք, այդ տղան, հա, չեմ ուզում անընդհատ անունը տամ, որ չգովազդենք իրան, այդ տղան մեզ օրինակ կամ այլ մի շարք մարդկանց մեղադրում է Նիկոլի բերելու, թե կարող է մեզ Նիկոլին պահելու, առնվազն պահելու, բերելը հələ մեզ վրա չի հասել ոնց որ, բայց պահելը թողում է մեր վրա, օրինակ, ոչ միայն մեր նկատի ունեմ, այլ լայն զանգվածներին, հա, մասնավորապես երրորդ նախագահին, երրորդ նախագահի աջակիցներին, բայց միևնույն ժամանակ այդ դարմայեդի քուրը անում է այսպես քարոզչական աշխատանքներ։ Ես օրինակ չեմ զարմանա, անկեղծ եմ ասում, եթե դա համաֆինանսավորում է, ես չգիտեմ այդտեղ ինչ չափաբաժիններով է, ով ում տերն է էլի այդ Newsem-ում, բայց հիշում բացառում, որ կեսի տեր օրինակ Ավինյանն է կամ ասենք այն 25% Ավինյանն է, 25% Հրաչն է, Ալենն է, ես չգիտեմ։